pero А это великий полководец наш, армянского народа великий полководец. Великий солдат, великий полководец. Главное, мы победили. Да, да, это единственное, что... Спасибо, извините. Ամեն ինչ այսպես է եղել գրքի առաջին մասը վերաբերում է Հադրութի շրջանի տող գյուղի ազատագրմանը, երկրորդ մասը նվիրված է լինելու Հադրութի շրջանի Սարինշեն գյուղի ազատագրմանը, որը ավելի մեծ մարտական գործողությամբ ընթացել եւ ավելի դժվար է եղել գյուղի ազատագրումը։ Բազմիցս լինելով Արցախում, ցանոթանալով այն մարդկանց հետ, ովքեր եղել են Արցախյան պատերազմի մասնակից, ընթերցելով եղած գրականությունը, հասկացա, որ բաց կա պատերազմի տարեգրությունը լրացնելու համար, հատկապես Հադրութի շրջանի ազատագրության։ Դա ուրիշ ընկերություն է, կռվի ժամանակ մարդը ինքը ուրիշ ձևով է դրսևորում, իր իսկական կողմերով է դրսևորում։ Լիցքավորված կյանքով ես ապրում, ամեն մի վայրկյանը քեզ համար թանգարժեք, պահանա կյանքի այդ վաղվա էլ այդպես։ Կարևոր բան է իմ կարծիքով, բայց լյուբոյ բանը, ասենք, դաժե Արկադի Իվանը չէր կասի, որ կռիվը դա հիմար բան է։ Օրենքները ավելի թույլ են այդ կամքի դեմ, այդ հայ զինվորի կամավորականի դերը, այդպես ես նոր ոնց որ զինվոր տեսա ու հասկացա, ինչա ես մարդկանց հետ բախտավոր մարդ եմ, կարամ շատ լուրջ գործողություններ անեմ։ Այսօրվա կարևորությունը առաջի ամենամեծ կարևորությունը նրանում չէ, որ մեր տղաները ռազմական հաղթանակ ունեցան, որովհետև շատ ավելի մեծ եւ ոչ պակաս կարևոր ռազմական հաղթականներ դեր առաջինում էին, այլ նրանում էր, որ մեր ժողովուրդը տեսան, որ ունեն պաշտպան, իսկ պաշտպանները դուրս եկան ընդհատակից։